Նիդերլանդների արտգործնախարարության ճամփորդական խորհուրդների բաժնում Հայաստանը նարնջագույն գոտուց տեղափոխվել է դեղին գոտու երկրների ցանկ։ Համաձայն նոր որոշման Նիդերլանդներից Հայաստան ճամփորդողները վերադառնալիս ազատվում են COVID-19 թեստի պատասխան ներկայացնելու և ինքնամեկուսացման նախկինում գործող պահանջներից։ 3 Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենն ու Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը հեռախոսազրույց են ունեցել։ Զրույցը տևել է 1 ժամ։ Բայդենն ու Պուտինը քննարկել են կիբերանվտանգության հարցերն ու իրավիճակը Սիրիայում։ Միացյալ Նահանգները կկիրառի ցանկացած միջոց իր քաղաքացիներին ու կենսական կարևոր ենթակառուցվածքները հակերներից պաշտպանելու համար, հայտարարել է Սպիտակ տան ղեկավարն ու Պուտինին փոխանցել ԱՄՆ-16 կազմակերպության ցանկ, որոնք համարվում են կարևոր ենթակառուցվածքներ և որոնց վրա հարցակումները Վաշինգտոնն անընդունելի է համարում։ Պուտինը պնդել է, որ աշխարհում կիբերհարցակումների մեծ մասն իրականացվում է Միացյալ Նահանգներից և որ հակառուսական ակնարկները հարկ է դադարեցնել։ Ֆրանսիական ռազմական հրամանատարությունը մինչև տարեվերջ կփակի իր բազան Մալիում, ասել է Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը։ Ըստ Ֆրանսիայի նախագահի, գործընթացը կավարտվի 2022 թվականի սկզբին։ Ավելի վաղ Մակրոնը զգուշացրել էր, որ Ֆրանսիան հետագայում ներկա ծավալով չի պայքարի Մալիում ահաբեկիչների դեմ։ Նա բացատրել էր, որ ֆրանսիացի զինվորականների ջանքերն այնտեղ բավարար չեն, երկրի իշխանություններն էլ պետք է ակտիվորեն օգնեն ծայրահեղականներից ազատագրված շրջանների բնակիչներին։ Մակրոնի կարծիքով, սակայն, դա տեղի չի ունենա Մալիում։ Հայիթիի կառավարությունը դիմել է ՄԱԿ-ին երկրում նախագահի սպանությունից հետո իրադրության կայունացման համար զորք ուղարկելու խնդրանքով։ Իշխանությունները խնդրել են ՄԱԿ-ին աջակցել ոստիկանության ջանքերին և հանրապետության ամբողջ տարածքում վերականգնել անվտանգությունն ու հասարակական կարգին։ Խաղաղապահ ուժերի ուղարկմանը պետք է հավանություն տա ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդը։ Ավելի վաղ Հայիթիի իշխանությունները մոտ 500 զինծառայողների տեղակայման հարցով դիմել էին Վաշինգտոնին, սակայն ամերիկյան վարչակազմը հայտարարել է, որ դեռևս մտադիր չէ ռազմական օգնություն տրամադրել Հայիթիին։ Իդեպ Հայիթիի խորհրդարանի վերին պալատը սենատը խոսնակ Ժոզեֆ Լամբերին նշանակել է երկրի նախագահի պաշտոնակատար։ Մերի Ներսիսյան, Լուրեր։